Խաղապահներին բերեք, հետո գաք ասեք նախկին իշխանությունները դերենց վիճակ ստեղծեցին, որ հիմա ուզած չուզած մենք մենակով մեր անվտանգությունը չենք կարողանալու ապահովենք։ Ստեղծեք մի իրավիճակ, որտեղ որ կարողանաք Հայաստանի Հանրապետությունում իշխանափոխություն իրականացնեք։ Ընդհանրապես իշխանափոխություն իրականացնելու համար կարծում եմ որոշ մարդիկ պատրաստ են հոգիները վաճառել, որոշներն էլ արդեն վաճառել են եւ ոչ միայն հոգիները, այլ նաեւ ինչ որ հնարավոր է վաճառել։ Եվ զարմանում եմ, որ մտածում եք, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը սեպտեմբերի 27-ից տեղի ունեցած դեպքերից հետո չի հասկացել ու չի հասկանում ինչա տեղի ունենում, թե որ ուժերն են ուղղորդվում, որ ուժերն են ուղղորդում, ինչի համար են ուղղորդում։ Նպատակը Հայաստանի Հանրապետություն չունենալն է, կամ ունենալ մի հատ միավոր որևիցե կազմի մեջ, ասենք Ռուսաստան, Բելարուս կազմի մեջ, որը որ կունենա հպատակ իշխանություն, ոնց որ 30 տարի եղել է, որ զանգում էին, սպասում էին, տենային շնորհավորելու է, թե չի շնորհավորելու, որ ընտրությունները կեղծում էին, որտեվ գիտեին, որ հեսա մեկը իրան շնորհավորելու են, իրանք էլ հավերժ մնալու էին իշխանությունների, որ բանակը թալանում էին, վեր են կենում գնում են հիմա, բանակը որ թալանում էիք, որ գալիս էիք են մարդկանց հետ, ովքեր ուազներով մարդկանց ուտելիքները, զինվորների ուտելիքները կանսերվեքը գողանում էին, այդ մարդկանց կողքը նստում, հետները քեֆեր էիք անում, հետները ընտրություններ էիք կեղծում, հետները բանակից մարդ էիք ազատում, փոխնախարար էիք նշանակում, դաշնակցական, բայց ամեն ինչը որ անում էիք չէիք մտածում, որ քարեր նետելու ժամանակից հետո գալու է քարեր նետել հավաքելու ժամանակը, այդ քարեր հավաքելու ժամանակն էլ մեր սերունդի վրա անգավ, նենց չի, որ մենք դրա համար երջանիկ ենք, նենց չի, որ մենք դա էինք ուզում, եկա կարեցիք ժողովուրդն էլ դա հասկանում է, իզուր էլ երևի չգիտեմ արդեն որորդ անգամ այս ամեն ինչը ասում եմ, մենակ մի բան կարամ ասեմ, չի ստացվելու էդի, չենք թողնելու, ես անձամբ այս մարդիկ ստեղ նստած, մենք չենք թողնելու, որ Հայաստան իր անկախությունը կորցնի, Հայաստանը ունենալու է իր հստակ սահմանները, Հայաստանը լինելու է հավերժ, Հայաստանի ժողովուրդը ընտրություն է կատարելու, Հայաստանի ժողովուրդն է ընտրելու, թե որ իշխանությունը դու չէ, Արթուր Խաչատրյան, Վինի Պուխը չէ, Քոչարյան Ռոբերտը չէ, Սերժը չէ, այն մնացածը չէ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է ընտրություն կատարելու, կընտրի ուրիշ մարդու, կգա ուրիշ մարդ կղեկավարի, հետո չի ուզենա այդ ուրիշ մարդուն կփոխի, այդ մենք ենք բերել, որ դուք այսօր ստեղ եք հայտնվել, արտահերթ ընտրություններից եք խոսում, դուք սնանկ եք, մեր չկատարած բաներից եք խոսում, դուք սնանկ եք, ոչ ասելիք ունեք, ոչ դեմք ունեք, դուք դեմք չունեք, որով կարող եք հանդես գալ, իրար մեջ խոսում եք, ասում եք, դե լավ, դու մի երևա քեզ չեն սիրում, այս անգամ դու մի արա, արի պարկեշտ մեկին գտնենք, բերենք եւ այդ պարկեշտ մարդու միջոցով հանդես գամ, ընդունում եք, որ դուք պարկեշտ չեք, ընդունում եք, որ դուք չկաք, թե որպես քաղաքական գործիչ, թե որպես ՀՀ քաղաքացի, սնանկ եք, եկել եք արտահերթ ընտրություններից եք խոսում, այդքան մանդատները դրեք, դուք կարաք մանդատ դնեք, իրար մեջ պաշտոնի համար այնքան կգզրտվեք, աղմուկ միջև եսիմուր կհասնի, մանդատ դրեք, արտահերթ ընտրությունների, կարանք 10 ամիսը մեկ տանենք ձեզ արտահերթ ընտրությունների, հաղթենք բերենք, ուղղակի այս ժողովրդից մենք պարտավորություն ենք ստանձնել, խաչ ենք վերսել, տանում ենք, առաքելություն ունենք, չէ, դաշնակցականներ, այո, որ չեն գալիս դաշնակցականները այդպես բաներ խոսում, որ չեն գալիս, մի հատ ձեր անցած պատմությունը նայեք, էլի, մի հատ ձեր արածները նայեք, եկել են Արծվիկ Մինասյանը եկել է ստեղ ասում է, գժվելու բան է, եկել ասում է, եկեղեցին, որը կանգնած է քաղաքական պրոցեսի ակունքներում, ցնդվելու բան է, եկեղեցին ո՞նց պետք է կանգնած լինի քաղաքական պրոցեսների ակունքներում, գնացեք կուսակցություն գրանցեք, դոգի կուսակցությունը կա, թող մի հատ ձեր կուսակցությունը լինի, իրար հետ մրցեք հաջորդ ընտրություններին։ Աստված մի արածցե, հանկարծ չմտածեք, որ ես որևիցե բան ունեմ մեր հավատքի, մեր առաքելական եկեղեցու դեմ, ոչ, ես հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, եւ հայ առաքելական եկեղեցին լի է պարկեշտ մարդկանցով, աստծոհավատ մարդկանցով, բայց այն ինչ որ դուք անում եք, գնում եք մտնում ես եկեղեցի, մի վեդրո ջուր են լցնում, մոմի տակ, որ հանգարցակի այդ մոմի այսքանը մնա, որ հալածնեն նորից մոմ սարքեն, վաճառեն, տնտեսական հիմնար կա դարել, տնտեսական հիմնար կա, մեծ գեր շահույթ հետապնդող, գիտեք մոմի շահույթը ինչքան է,
ասենք 100-ապատիկ շահութով։ Եկել են մենք հիմա լավ էլի, մարդկանց ժողովրդին գժի տեղ մի դրեք, էշի տեղ մի դրեք, էլի։ Մարդիկ այնքան խելացի, ամեն ինչից տեղյակ են։ Հույզերի վրա էլ խաղացիք, եռաբլուրի հույզի վրա էլ խաղացիք, այնց հույզ չկա, ատելության Գեգամ ջան, Նազարյան ջան, ես մեծագույն հարգանք ունեմ քո առաջ։ Անկեղծ, որպես մարդ քեզ շատ եմ հարգում։ Բայց որ ասում ես ատելության խոսքի մասին, դուք ձեր կողքինների ասածները տեսել եք։ Գեգամ Մանուկյան վերջի հայոյանքներն է գրում, Իշխանը Սաղաթելյան վերջի հայոյանքներն է հարցազրույցի ժամանակ տալիս։ Քոչարյան Լևոնի օգնականը լրագրող է ծեծում։ Գիտես ես չեմ ուզում լրագրող ծեծեմ։ Ես դրա իրավունքը չունեմ։ Ես դրա մասին մտածելու իրավունք չունեմ նույնիսկ։ Չի կարելի տենց բան անել, դա արգելված է, դա մշակույթ է, դա բարքեր է, որոնք անցյալում են, չի կարելի մարդ ծեծել, չի կարելի մարդկանց գործից ազատել իրանց բաների պատճառով։ Գնա մի հատ իրանց ասա այդ ամեն ինչը։ Իրանք այդ բարքերով եղել են, այդ բարքերով մնացել են։ Կամ Արծվիկը Մինասյան ասում է հող եք հանձնում։ Հիմա արի մի ասա։ Եկել գնացել այդ տարածքների հետ կապված սկզբից մցրել եք Հայաստանի Հանրապետության վարչատարածքային բանի մեջ, հետո դուք դաշնակցականներով գնացեք քվեարկել հանել եք, քվեարկությունները կա, եկել են դոշ են ծեծում, ով է Հայաստանի Հանրապետության տարածքից հող հանձնում, ով, դուք եք հանձնում, որևիցե, որ հանձնեինք, այսքան կռիվ չէր ելնի, էլի, որ հանձներ այսքանի մեջով չէինք անցնի, էլի, կտոր փորձում ենք Հայաստանի Հանրապետությունը աշխարհի քարտեզի վրա ամրապնդել որպես անկախ պետություն, ասում է ճանաչել ենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այո, որտեղ այդ տարածքային ամբողջականությունը մեր տարածքային ամբողջականության հետ է փոխկապված, որտեղ որ դու ասում ես, էս է եղբայր քոնը, ավելի բան չունենաս, ավելի հույսեր չունենաս, էս է քոնը, դրանով դու ֆիքսում ես քո տարածքային ամբողջականությունը, ասում ես, էս քոնն է, էս իմն է, երբ որ մենք Տավուշում սահմանազատում ենք անում, ասում ենք, էս քոնն է, որտեղ դաշնակցությունն էլ է քվեարկել դրա համար, Սերժենքել են քվեարկել դրա համար, ասում ենք, էս քոնն է, բոլորը գիտեն, դա ապրող գյուղացին է գիտի, որ էնի քոնն է, էսի իմն է, այո, համաձայնվում ֆիքսում ես, ինչա ձեր ուզածը, չեք խաբելու ժողովրդին, չեք խաբելու մեզ, ներողություն եմ խնդրում, տիկին դատախազ ելույթս քաղաքական ստացվեց, անդրադարձ չկատարեցի, մի անդրադարձ ունեմ ընդամենը, ինչի Վիննի-Պուխը եւ իր փուչիկները միջև հիմա բանտում չեն, բայց վստահ եմ, որ դա էլ է ժամանակի հարց, որտեղ այդ Վիննի-Պուխները, այդ կաշառակերները, այդ թռած, արա երկքաղաքացի նստում էին ազգային ժողովում, կեսից շատը երկքաղաքացի, Ռուսաստանի քաղաքացի, որ ինչ հայրենասեր եք դուք, այդ էր ձեր հայրենասիրությունը։ Հիմա էլ մեկն էլ Կանադայի քաղաքացի է, էսի ինչ է։ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն բան չունենք առաջարկել, դուք սնանկ եք, եթե ասում եմ արտահերտ ընտրություն եք ուզում,